2016 թվականի նախագահական ընտրություններին ռուսական միջամտության շուրջ հետաքննությունը, որ վարում է հետաքննությունների Դաշնային բյուրոյի նախկին տնօրեն Ռոբերտ Մյուլերի ղեկավարած խումբը, մոտենում է ավարտին։ Անցած գիշեր նման հայտարարությամբ է հանդես եկել Միացյալ Նահանգների գլխավոր դատախազի պաշտոնակատար Մեթյու Վիթաքերը։ Ես ակնկալում եմ, որ տնօրեն Մյուլերը կներկայացնի ամփոփիչ զեկույց։ Ես չեմ ցանկանում խոսել այս պահին ընթացող հետաքննության մասին, կարծում եմ սակայն, որ հետաքննությունը մոտենում է ավարտին։ Հուսով եմ, որ տնօրեն Մյուլերի կազմած զեկույցը մենք կստանանք հնարավորին սեղմ ժամկետներում, հայտարարում էր Միացյալ Նահանգների գլխավոր դատախազի պաշտոնակատարը։ Պենտագոնը ողջունում է այն առաջընթացը, որ ձեռք է բերվել Թալիբան շարժման ներկայացուցիչների հետ Քաթարում անցած շաբաթ կայացած բանակցությունների ընթացքում։ Այս մասին Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարի պաշտոնակատար Պատրիկ Շենանը հայտարարել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգի հետ Վաշինգտոնում կայացած բանակցություններից հետո։ Կարող եմ միայն ասել, որ դա հուսադրող է։ Կարծում եմ, որ թեմային առավել մանրամասնորեն կանդրադառնան պետքարտուղար Փոմպեոն և Մերդեսպանն այս պահին, սակայն կարող եմ ասել, որ Աֆղանստանից ամերիկյան զորքերի դուրս բերմանը նախապատրաստվելու որևէ հանձնարարություն ես չեմ ստացել, նշում էր Պենտագոնի ղեկավարը։ Թալիբների հետ բանակցությունների ընթացքում ձեռք բերված առաջընթացի մասին երեկ հայտարարել էր Աֆղանստանի հարցով Միացյալ Նահանգների հատուկ բանագնաց Զալմայ Խալիլզադը։ Նրա խոսքով Թալիբանի հետ հստակ պայմանավորվածությունների ձեռք բերման պարագայում ամերիկյան ստորաբաժանումներն Աֆղանստանի տարածքից կարող են դուրս բերվել։ Սիրիան և Իրանը պարտավորվում են խորացնել երկկողմ հարաբերություններն, այդ թվում տնտեսական ոլորտում։ Կողմերը նման պայմանավորվածություն են ձեռք բերել Իրանի առաջին փոխնախագահ Էշհախ Ջահանգիրի Դամասկոս կատարած պաշտոնական այցի շրջանակներում։ Իրանի փոխնախագահը և Սիրիայի վարչապետը փոխընդմռման հուշագիր են ստորագրել։ Սիրիական կառավարության ղեկավարի խոսքով պայմանագրի կնքումը պատմական իրադարձություն է։ Մենք ցանկանում ենք աշխարհի ժողովուրդներին տեղեկացնել, որ Իրանը և Սիրիան պաշտպանում են խաղաղության հաստատումը տարածաշրջանում և ողջ աշխարում։ Հուսով ենք, որ մեր երկու պետությունների տնտեսական կապերը նույնքան սերտ կլինեն, որքան քաղաքական հարաբերություններն են, Դամասկոսում կայացած մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարում էր Իրանի առաջին փոխնախագահը։ Արտադատական մահապատիժների գծով ՄԱԿ-ի հատուկ զեկուցող Ագնես Կալամարն այսօր Ստամբուլում հայտարարել է, որ կազմակերպությունն առաջիկա հունիսին կհրապարակի Սաուդցին դիմադիրը լրագրող Ջամալ Հաշոգի իսպանությանը վերաբերող համապարփակ զեկույցը։ Կալամարի խոսքով զեկույցը կքննարկվի ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի լիագումար նիստի ժամանակ։ Հաշոգի իսպանությանը վերաբերող զեկույցի նախապատրաստման շրջանակներում ՄԱԿ-ի զեկուցողը Թուրքիա էր ժամանել 2-7 օր։ Այսօր Ագնես Կալամարը փորձել է մուտք գործել Հաշոգի իսպանության վայր Ստամբուլում Սաուդյան Արաբիայի գլխավոր հյուպատոսության շենք։ Սաուդյան Արաբիայի իշխանությունները, սակայն, ՄԱԿ-ի զեկուցողին նման իրավունք չեն ընձեռել։ Հյուսիսային Կորեան ցանկանում է բնականոն հարաբերություններ հաստատել Միացյալ Նահանգների հետ։ Այս մասին զինաթափման խնդիրներին նվիրված ՄԱԿ-ի համաժողովի ժամանակ հայտարարել է կազմակերպության Ժնևյան կառույցներում Հյուսիսային Կորեայի դեսպան Հան Դեսոնը։ Կորեացի դիվանագետի խոսքով Փենյանը վերջին շրջանում Վաշինգտոնի հետ հարաբերությունների կարգավորման ուղված մի շարք միակողմանի քայլեր է ձեռնարկել, այդ թվում դադարեցնելով միջուկային սպառազինության փորձարկումները։ Եթե Միացյալ Նահանգները մեր այս ջանքերին պատասխանեն վստահություններ շնչող գործնական քայլերով, ապա մեր հարաբերությունները շատ ավելի հստակ և դարակազմիկ որոշումների կայացմանը զուգահեռ հիանալի և արագընթաց զարգացում կապրեն, հայտարում էր Հյուսիսային Կորեայի դեսպանը։